Jesús poco, amén. Սերդինը այսօր չգիտեմ, սիրտս մի քիչ շատ էր այդպես ուրախացել, որտեղ գնացել ենք Սուրբ Հովհաննես, հետո իմացա բոլոր եկեղեցիներում էր, ոնց որ նույն իրավիճակը լիներ, շատ-շատ մարդիկ էին գնացել եկեղեցի, դրա համար շատ ուրախացա, սիրտս հենց լցվեց այդ ուրախությամբ, ոնց որ այդ մի պահ հիշեի այսօրվա դրվակը, որ Հիսուսը ոնց հանդիպում Երուսաղեմ, այդ մարդիկ են շարժվում են, խոսում են, գնում, գալիս են այս վիճակների մեջ, Եվ աչքերից դեմ պատկերվեց ճիշտ այդ իրավիճակը։ Եվ այսօր սիրելիները Սախազարդի օրվա արթիվ կարդալու ենք այսօրվա եկեղեցունյութը և միասին փորձենք մտորենք մի քանի հետաքրքիր ճշմարտությունների մասին։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Մաթեոս Ավետարան 23-րդ գլուխ 29-րդ տնից պետք է ընթերցենք։ Հիսուսը բժշկում է երկու քույրերին։ Եվ երբ նրանք Երիքովից դուրս եկան և մեծ բազմություն գնաց նրանց հետևից, և ահա ճամփեզրին նստած երկու քույր, երբ լսեցին, թե Հիսուսն է անցնում, աղաղակեցին ու ասեցին, «Ողորմիր մեզ, Տեր, Դավթի որդի»։ Եվ բազմությունը հանդիմանում էր նրանց, որ լռեն, բայց նրանք ավելի բարձր էին աղաղակում ասելով, «Ողորմիր մեզ, Տեր, Դավթի որդի»։ Եվ Հիսուսը կանգնելով կանչեց նրանց ու ասաց, «Ինչ եք ուզում, որ ձեզ անեմ»։ Նրանք ասացին նրան, «Տեր, թող մեր աչքերը բացվեն»։ Հիսուսն էլ խղճալով դիպավ նրանց աչքերին և անմիջապես նրանց աչքերը տեսողություն ստացան և նրանք գնացին նրա հետևից։ Ուրեմն, Հիսուսի Երուսաղեմ մտնելուց առաջ այս հետաքրքիր դեպքն է կատարվում, տեսնում ենք, որ Հիսուսը գալիս է, որ գնա Երուսաղեմ։ Եվ ճանապարհին այս քույրերը, քույր մարդիկ մի անգամ եղբայրներից մեկը հետաքրքիր բան էր ասում, այդ խոսքի ժամանակ ասացել է, «Ձեր աչքերը փակեք, ինչ եք տեսնում»։ Մենք ինչ-որ լուսավորություն տեսել ենք, ինչ-որ պատկերներ տեսել ենք, և երբ որ մեր աչքերը փակում ենք, ինչ-որ պատկերներ տեսնում են, բայց մարդիկ կան, որի ծնեկույրը և ոչինչ չեն տեսել, այդ մթությունը, խավարը միշտ իրանց մեջ է, և այս քույրերը, երբ որ լսեցին, որ Հիսուսն է անցնում, սկսեցին բարձր աղաղակել։ Հետաքրքիր է, որ իրանց կարիքը, որ այս տեսողությունն էր, իրանք լսել են, որ Հիսուսը բժշկում է, տարբեր տեղից աշխարհից հիվանդներ են բերում և Հիսուսը բժշկում է, այս քույրերն էլ միացան ու սկսեցին բարձր աղաղակել, որպեսզի Հիսուսը նրանց բժշկի։ Եվ հետաքրքիր դեպք է կատարվում, Հիսուսը գնում էր Երուսաղեմ և ճանապարհին այս քույրերին հանդիպելով ասում է, «Խղճած նրանց վրա և բժշկեց նրանց»։ Այսօր մենք էլ, սիրելի քույրեր և պայներ, կարիք ունենք, որ Աստված մեզ խղճա։ Մենք էլ կուրություններ ունենք մեր կյանքի մեջ, հոգևոր կուրություններ, մտքի կուրություն, և շատ կարևոր է, որ երբ որ Աստված մեր միտքը բացում է, երբ որ Աստված մեզ բժշկում է, մենք էլ հետևենք Հիսուսին, որովհետև տեսնում ենք, այս քույրերը ասում են, աչքերը իրանց տեսողություն առան, և նրանք էլ գնացին նրա հետևից։ Եկեղեցում հետաքրքիր մի բան է կատարվում, երբ որ պատարակի ժամանակ այդ դրոշը իջացնում են, չէ, խորանից և շրջում են, և մարդիկ խաշն են համբյուրում, խունք են լցնում այդ ամանի մեջ, և այդ շորին են կպնում համբյուրում, հետո տեսնում ենք, որ քահանայի հետևից, այդ թափորի հետևից ժողովուրդը միանում և գնում է, ի նշան, որ մենք էլ ենք հետևում Հիսուսին, հա։ Եվ մեր համար շատ կարևոր է, սիրելիներ, ամեն մեկը, ով որ բժշկվում Աստծուց, ովքեր իրական Աստծուց տեսողություն են տեսնում, չի կար այդ մարդը թողնի, ասում և ուրիշ ճամփով գնա։ Մենք Ավետարանից գիտենք, բորոտներ կային, հիվանդներ կային, որ բոլորն էլ բժշկվեցին, բայց մեկ հոգին վերադարձավ Աստծո մոտ, մեկ հոգին վերադարձավ, ծունկի եկավ և երկրպագեց Աստծուն։ Բայց Աստված այսօր ուզում է, որ մենք, երբ որ ամեն մեկս մեր կյանքը նայենք, տեսնենք, թե Աստված ինչքան հրաշքներ արել մեր համար, ոնց է մեզ բժշկել, և մենք այսօր պետք է ձգտենք, որ մենք էլ հետևենք այդ բժշկապետին, մենք էլ հետևենք Հիսուսին, միանանք իրեն և գնանք այն ճանապարհով, ոնց որ Տերն է գնում։ Մենք այս Հիսուսի մուտքը Երուսաղեմ նաև անվանում ենք հաղթական մուտքը։ Ինչ ու՞մ էր հաղթում, ինչ հաղթական մուտք էր սա։
Երբ որ ավետարանը կարդում ենք սիրելիներ, տեսնում ենք, որ Հիսուսի համար ամենամեծ փորձությունները Երուսաղեմի մեջ եղան։ Էլ Փարիսեցիների կողմից, էլ տարբեր իրավիճակների մեջ Հիսուսը երբեմն թողնում էր Երուսաղեմը, գնում էր տարբեր տեղեր մարդկանց ավետարանը պատմելու։ Երուսաղեմը այդպես շատ խիստ կրոնավորության մի տեղ էր դարձել, վտանգով լեցուն, ռոմեական կայսրությունների ժամանակի իշխում, շատ ցած խառնիչ աղանջ վիճակ էր, բայց Հիսուսի ժամանակը լրացել էր եւ ինքը Աստծո կամքն էր կատարում եւ Աստծո կամքի մեջ էր, որ Հիսուսը նորից վերադառնա Երուսաղեմ։ Աստված երբ որ մեզ բժշկում է, սիրելիներ, ուզում ա մենք, որ վերադառնանք այն տեղերը, որտեղից Աստված մեզ կանչել է։ Մենք երբեմն շատ ա եղել քրիստոնյաների հետ զրուցելուց, տեսնում ես, որ մարդիկ կան, ոնց որ Աստծո ներկայության մեջ իրենց լավ ա, հաճելի ա, բժշկվել են, բայց չեն ուզում վերադառնան նորից այդ աշխարհ, որ իրանց նման հիվաններին կարողանան օգտակար լինեն, իրանց նման հիվաններին կարողանան օգնեն, որ իրանք էլ գան Աստծուն, իրանք էլ մոտենան Տիրոջը։ Եվ մենք այսպես կարծես թե փախնում ենք այս աշխարից և չենք կարողանում, չենք ուզում շատ անգամ վերադառնալ այդ ճանապարհի վրա։ Եվ երբ ասում է, մոտեցան Երուսաղեմին և եկան Բեթփագե դեպի Ձիթենիաց լեռը, այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց ասելով. «Գնացեք ձեր դիմացի գյուղը և անմիջապես այնտեղ կապված մի էշ կգտնեք քուրակի հետ, արձակեք ու բերեք ինձ մոտ. Եվ եթե մեկը ձեզ որևէ բան ասի, ասացեք, թե Տիրոջն է պետք և իսկույն կուղարկի. Այս ամենը եղավ, որպեսի կատարվի Մարգարեի փոսքը, որ ասում է. Ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզ և էշի ու էշի քուրակի վրա նստած»։ Աշակերտները գնացին և ինչպես Հիսուսը պատվիրել էր իրենց, արեցին։ Շատ մեկնիշներ հետաքրքիր տեսանկյուն են ասում, երբ որ ես Երուսաղեմում չեմ եղել, բայց այդ քաղաքը, որ նշում է, որ պետք է անցներ լեռից իջնելուց հետո, պետք է անցներ այդ Կեդրոնի ձորով և մտներ Երուսաղեմ, շատ մեկնիշներ հետաքրքիր են ասում, որ այդ ճանապարհը Հիսուսը, որ պետք է անցներ, ամեն տեղ Հիսուսը գնալուց միշտ ոտքով է շրջում, բայց այս անգամ ասումա որոշեց, որ պետք է նստի ավանակի վրա և այդպես մտնի Երուսաղեմ։ Այս հատվածը շատ է եղել, երբ որ ընթերցել ենք և հարց է եղել, այդ ոնց եղավ, որ աշակերտները գնացին, շուտ էշը տեսան, վերցրին, բերին, այդ ի՞նչ մարդը ասումա, որ թույլ կտա, որ իր էշը վերցնեն, տանեն։ Եվ երբ որ նայում եմ ես մեր եկեղեցու հայրերից մեկի տեսանկյունը, հետաքրքիր էր ասում, որ ամեն անգամ Հիսուսը Երուսաղեմ ուխտի գալով բոլոր այդ քաղաքներով էին անցնում։ Եվ շատ անգամ է լինում, որ ուխտի օրերին Երուսաղեմում տեղ չէր լինում և մարդիկ շրջակա Երուսաղեմի մոտ քաղաքներում էին գիշերում, անցկացնում էին այդտեղ, և այս մարդը, ովոր Հիսուսին ճանաչում էր որպես Տեր, շատ անգամ Հիսուսը իրեն մոտ, իրեն տան մեջ լինելով հանդերձ, այս պատճառով է Հիսուսը առաքյալներին ասում, կգնաք այդ առջևի քաղաքը, կասեք, որ Տիրոջը պետք է, եթե հարցնեմ։ Սա է պատճառը, որ առաքյալները, երբ որ գնում են, հեշտությամբ կարողանում են այդ ավանակներին բերել։ Գիտեք, մեր այսօրվա օղեղի մեջ, մտածողության մեջ, մենք մտածում ենք էշը անարդ կենդանի, էշի վրա նստել ինչը։ Ես հիշում եմ, որ Պատանի գյուղ էի գնացել մի անգամ, երբեք էշ ուզի չէի նստել, ու մի օր մի հատ հովիվ եկավ, եղբորս ասեցի, մի հատ էշին ձեռ տամ, էլ իրական էշ չէի տեսել, գնացի ձեռ տվեցի, բան ասիս, կլինի մի հատ է նստեմ էշի վրա, ասեց, հա ինչի չի լինի, դե մեր գյուղում այդ մի քիչ սենց փոս էր կար, դարու փոս ենք, հա ասում, նստեցի ես էշի վրա, ես էշը սենց խրտնեց ինչ եղավ, սենց արակ գնաց, հենց իջավ փոսը, ոտքերս կպավ գետին, ես էշը տակիցս պախա։ Հիմա ես մարդը ծիծաղում է, ես էլ իբր եմ զարմացի, ասում, ոնց կլինի, սենց ասում, լավ, երևի ոտքերս երկար է, դրա համար չկարացա։ Ինչևից է, սիրելիներ, մեր մտածողության մեջ մտածում ենք էշը այդքան էլ լավ կենդանի չի, բան չի, բայց տեսնում ենք, որ Աստված այդ ժամանակվա մշակույթի մեջ շատ ամենահարմար փոխադրամիջոցներ։
Եվ ինչու՞ չէ, շատերը ասում են, որ ժողովուրդը այնքան շատ էր, որ չէին կարողանում Հիսուսին նկատեն ու տեսնեն։ Եվ դրա համար Հիսուսը նստեց ավանակի վրա, որ մարդիկ տեսնեին այդ Քրիստոսին, նայեին իրեն և տեսնեին, ոնց է ինքը հաղթական մուտք կատարում դեպի Երուսաղեմ։ Այդ ժամանակ թագավորներն էին ձիերով գնում, և մարգարեական այս խոսքը, որ ասում է, ասացեք Սիոնի աղջկան, Սիոնի աղջիկը Երուսաղեմն ասիրելին էր, ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս հեզ և էշի ու էշի կուռակի վրա նստած։ Ուրեմն այս հեզությունը, այս բանը, որ մարգարեությունն էր կար, Հիսուսը տեսնում ենք, որ կատարում է նաև այս մարգարեությունը։ Եվ աշակերտները, երբ որ բերեցին էշին, հագուստներ դրեցին էշի վրա, հա, որ Հիսուսը նստի և այդպես գնա։ Եվ շատերը, տեսեք ինչ հետաքրքիր բան էր կատարվում։ Եվ ասում է, բերեցին էշին ու կուռակը դրեցին դրա, դրանց վրա գցեցին իրենց հանդերձները և նրան նստեցրին վրա։ Եվ խիստ մեծ բազմություն իրենց հանդերձները ճանապարհին փռեցին։ Այս հին ուղտի մեջ, երբ որ նայենք, շատ տեղեր կա, որ մարդիկ այդ հանդերձները փռել են ի նշան, որ դու թագավոր ես դրա համար, և Հիսուսի առջև էլ տեսնում ենք, որ փռում են իրենց հանդերձները։ Տարիներ առաջ եղբայրների մեկի հետ էի խոսում և ասեց, երբեմն մենք էլ քրիստոնյաները ասում ենք, հիմա այդ տակեշը պիտի մտածեր, ես ինչ մեծ պատիվ ունեմ, շորերը ոնց են գցում իմ ոտքերի տակ և այլն, չէ, ասում ենք, մենք ենք այդ Հիսուսի տակի էշը, որ թույլ տանք Աստված միշտ մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ նստի, և մարդիկ, երբ որ մեզ մի լավ բան են անում, ոնց որ Տերն է ասում, ում որ մեկ բաժակ ջուր տակ իմ անունով, ասում ենք, ինձ արած կլինեք։ Եվ երբեմն շատ հաճախ մարդիկ, երբ որ մեզ պատվի են արժանացնում, սիրելի քույրերի եղբայրներ, մենք պետք է իմանանք, որ այդ մերը չի, մեր արժանիքը չի, սա Աստուն է։ Մի տարեց քույր կա, ինչքան իրանց տուն են գնում, միշտ հաց է կերակրում, միշտ հաց է տալիս։ Ասում ենք, պետ չէ, չէ ասում է, ես մեր տարեց քույր եղբայրների մոտ ես եմ տեսել, որ միշտ պատիվ են տվել, եղբորը, բանը։ Եվ պատմեց մի հետաքրքիր դեպք, որ ինչ-որ քույր ա եղել, ում տուն գնացել ա, տապչունի ինչը, միշտ հաց ա տարել իր հետ, միշտ։ Եվ մահանալուց այդ քրոջը տեսնում եմ, որ հետաքրքիր տեղում ինչ-որ հետաքրքիր երազ են տեսնում, թե այս քույրը այս իր վարձքը ինչպես ա ստանում Աստծուց։ Ուրեմն Տերը թող մեզ էլ այս բանը օգնի, որ մենք հասկանանք, որ ինչ պատիվ, որ մեզ տալիս են, սա Աստծո փառքն ա, սիրելիներ, և մենք միշտ պետք ա մնանք տիրոջ անպիտան ծառաները, ոնց որ Տերը մեզ սովորեցնում է։ Եվ ասում է, խիստ շատ մեծ բազմություն էր իրենց հանդերձները ճանապարհին փռեցին, ոմանք էլ ծառերից ճյուղեր էին կտրում և սփռում ճանապարհին։ Եվ առջևից և հետևից գնացող բազմությունը աղաղակում էր ասելով, Օֆսաննա, Դավթի որդի, օրհնյալ է տիրոջ անունով եկողը, Օֆսաննա բարձունքներում։ Այստեղ այս բառը Օֆսաննա նշանակում է, ընդունում էին, որ այո, Տեր, արի դու մեզ փրկի։ Շատ թարգմանությունների մեջ գրած է, որ օրհնում էին, օրհնաբանում էին տիրոջը, բայց հենց այս Օֆսաննա բառը նշանակում է, այո, Տեր, դու արի մեզ փրկի, մեր փրկությունը դու ես։ Եվ տեսնում ենք, որ այս բազմությունը ուրախացած աղաղակում էր, որ տիրոջը, և ասում, Օֆսաննա, Դավթի որդի, օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Երբ ասում են, ամտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց, և ասում էին, ով է սա, և ժողովուրդն ասում էր, սա Հիսուս Մարգարեն է, Գալիլեայի Նազարեթից։ Այս քաղաքի դղրդալը շատ հետաքրքիր տեսանկյուններ են ասում, ասում է, որ այդ զորով գնում էր այդ հսկա բազմությունը, այնպես էին աղաղակում Օֆսաննա, Դավթի որդի, որ այդ զորերի մեջ այդ աղմուկից քաղաքը, ասում է, դղրդում էր։ Իսկ մեր Օրմանյան կաթողիկոսը հետաքրքիր տեսանկյուն է ասում, որ երբ որ ասում է չքախումբը, մարդկանց հսկա բազմությունը, որ Հիսուսի հետևից էր գնում, երբ որ մտան քաղաք, ամբողջ քաղաքը ցնցվեց, որ ես ինչ ա կատարվում, ես ինչ դեպք ա կատարվում, պատկերացեք, քաղաքը հանգիստ ապրում ա ու հանկարծ ինչ-որ աղմուկ, աղաղակ և այլը, և դուրս են գալիս, տեսնում են ինչ, որ մարդիկ օրհնում են Հիսուսին, և մարդիկ ասում են, սա Հիսուս Մարգարեն է, Գալիլեայի Նազարեթից։
Եվ Հիսուսը մտավ Աստծո տաճարն ու այնտեղից դուրս հանեց նրանց, ովքեր տաճարում վաճառում եւ գնում էին։ Եվ փողոցներին սեղանները եւ աղավնի վաճառողների աթոռները շուրջ տվեց։ Եվ ասաց նրանց. Գրված է. Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք դարձրել։ Երկար տարիներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս հատվածից ելնելով շատ հարամանում քույրեր եղբայրներ, շատ բողոքական քույրեր եղբայրներ մեղադրում են հայ առաքելական եկեղեցուն եւ այս հատվածը կարդալով ասում են. «Ահա, տեսեք, ձեր եկեղեցիներում Հիսուսը մտավ, այդ սեղանները քանդեց, փողոցներին եւ այլն վրընդեց, դուք էս ինչ առևտուր եք անում եկեղեցու մեջ»։ Եվ մոռանալով այս կոնտեքստը, սիրելիներ, չեն ուզում հասկանալ, որ այստեղ տաճար մտնելն ու այս նոր ուխտի տաճարները լրիվ տարբեր բաներ են իրարից, սիրելիներ։ Տեսնում ենք, որ այն ժամանակ ինչ էին անում, տաճարը հատուկ դրամ ուներ։ Եվ երբ որ մարդիկ ուխտի են գալիս Երուսաղեմ, իրանք պետքա փոխեին այդ տաճարի գումարը վերցնեին, որ համապատասխան զոհ վերցնեին, տանային զոհասեղանի մոտ, տանային զոհային զոհեր անեին եւ այլն։ Եվ տեսնում ենք նաև, որ այստեղ աղավնի ծախողներ կային, վաճառականներ, եւ այս աղավնի ծախողները բնական այդ եկամուտը ամեն ինչ իրենց գրպանն էին դնում։ Նոր ուխտի տաճարները, մեր եկեղեցիները, մենք որ տեսնում ենք շատ անգամ մտնում ենք եկեղեցի, թե գուզում են վաճառում կամ ինչ որ հոգեոր մի գիր գրականություն, սիրելիներ, այս ամեն ինչը չի գնում այդ ոնց ասեմ, վաճառողը իր գրպանը չի դնում կամ ինչ որ մեկը։ Այդ եկեղեցում էս կատարվող այդ բաները ծառայում է ի բարենպաստ, ի օգուտ մայր եկեղեցու, որովհետև այդ գումարներով եկեղեցին, գիտեք, շատ որբանոցների, ծերանոցների, տարբեր բաների միջամուխ է լինում եւ օգնում է սիրելիներ։ Այսինքն հին ուխտի այս դեպքը եւ մեր եկեղեցիների մեջ, երբ որ մենք տեսնում ենք մի հոգեոր գրականություն է վաճառվում մի բան, սա սրա հետ երբեք չհակադրենք, սիրելիներ, որ ասենք, տես, Աստված չթողեց այնտեղ ինչ որ բան ունեն։ Ուրեմն սա այդ դեպքի հետ կապ չունի, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, գրված է, «Իմ տունը աղոթքի տուն պիտի լինի»։ Շատ-շատ անգամ է լինում, երբ որ խոսում ես բողոքական քույրեր եղբայրներ, ասում են, «Ինչ կարիք կա, գնում եք եկեղեցի»։ Դա այդքան էլ եկեղեցի չի, ճիշտ եկեղեցին այսպես։ Մենք ենք կենթանի տաճարներ։ Բայց Սուրբ Գիրքը հետաքրքիր երեք բան ասում է։ Նախ ասում է, «Մարդն է որպես եկեղեցի»։ Ասում է, «Դուք Սուրբ Հոգու տաճար եք եւ Աստված բնակվում է ձեր մեջ»։ Երկրորդ ասում է, «Որտեղ երկու-երեք հոգի իմ անունով հավաքվեն, ես այնտեղ եմ»։ Ուրեմն մենք հիմա որ հավաքվել ենք, Աստծո անունով ենք հավաքվել եւ Տերը այստեղ է, սիրելիներ։ Եվ երրորդ տեսակի ներկայությունը սա, ոնց որ Հիսուսն ասում, «Իմ հորս տունը աղոթքի տունը»։ Այդ մեր եկեղեցիները հենց այդ աղոթքի տունն է, որ մենք գնում ենք աղոթքի տուն, մենք գնում ենք Աստծո հատուկ մի ներկայության մեջ, սիրելիներ։ Այդ նոր ուխտի տաճարների մեջ է, որ Քրիստոսը պատարակվում է եւ մենք ամեն կիրակի գնում ենք եւ Սուրբ հաղորդություն ենք ստանում։ Եվ հետաքրքիր եւս մեկ դեպք է կատարվում։ Տեսնում ենք, որ այս տաճարի մեջ քույրեր, ասում է, կաղեր մոտեցան նրան ու նա բժշկեց նրանց։ Շատ վկայություններ մենք գիտենք, սիրելիներ, մեր անձնական կյանքից էլ, որ ինչքան է եղել խնդիրներ ենք ունեցել, ու երբ որ իրոք մտել ենք այդ աղոթքի տունը, անկեղծ Աստծո առաջ աղոթք ենք արել, տեսել ենք Աստծո այդ մեծ բժշկումները մեր կյանքի մեջ։ Երբեմն այս վերջերս մեկը հարցրեց, ասեց, օրինակ եկեղեցու մեջ ինչ բժշկություն ա եղել քո հետ կապված, ես պատմեցի տարիներ առաջ, ասինային դեմքը շատ այդ բանը հիվանդ վիճակի մեջ եմ եղել, բայց երբ որ ես իմացա, որ պատարակի ժամանակ Քրիստոսն ա պատարակվում, այդ Սուրբ հաղորդությունը եւ մեր մարմնի եւ մեր հոգու համար բժշկություն ա, ես այդ հավատքով, երբ որ հաղորդություն վերցրի, Տեր ինձ բժշկեց։ Բայց մինչեւ այդ ոչ թե սա ասում են, որ բժշկի չպետք ա գնանք, ոչ, պետք ա գնանք, բայց մինչեւ այդ տարբեր բժշկական միջամտություններ, ինչերի մեջով ասես անցել է, որ ոչ մի օգուտ չուներ։ Ես չէի կարողանում մարդկանց դեմքին նայել, որովհետև ամաչում է, ասում է, «Դեմքը սենց, որ նայեմ, մարդիկ չեն ասի, այսով ա, ոչ թե ինձ կլսեն, դեմքիս կնայեն»։ Բայց հետո տարիներ հետո, երբ որ Աստված ինձ բժշկեց ու ես խոստացա, ասի, «Տեր, ես էլ իմ կյանքը պետքա քեզ հանձնեմ»։
Ես տեսա, որ սա Աստված արել էր, որ իրա ավետարանը քարոզի, որ ես համարձակ լինեմ, ուր էլ գնամ, Տիրոջ խոսքը կարողանամ մարդկանց տանեմ։ Ու փառք Աստծո Տիրոջ ես բժշկության համար։ Տեսնում ենք, որ տաճարի մեջ էլ Տերը սիրելիներ, վերցնում է այս քույրերին և բժշկումը։ Ուրեմն այսօր էլ մեր եկեղեցիների մեջ շատ բժշկումներ ալինում, սիրելիներ։ Շատ-շատ մարդիկ տարբեր հիվանդություններից, տարբեր ցավերից, երբ որ հավատքով մոտենում են, մտնում են աղոթքի տան մեջ, Տիրոջ Սուրբ ներկայության մեջ բժշկում են գտնում։ Եվ գլխավոր քահանաներն ու ասում է դպիրները տեսան նրա արած հրաշքները և մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում են ու ասում, ով սան նա Դավթի որդի, զայրացան և ասեցին նրանց, լսում ես նրանք ինչ են ասում։ Եվ Հիսուսը նրանց ասաց, այո, դուք երբեք չեք կարդացել, թե մանուկների և ծծկերների բերանով օրհնություն կատարեցիր։ Եվ նրանց թողնելով գնաց քաղաքից դուրս դեպի Բեթանիա ու այնտեղ գիշերեց։ Ուրեմն տեսնում ենք, որ տաճարի մեջ մանուկներ կային։ Այսօր ինչքան կարևոր է, սիրելիներ, որ մեր երեխաները հասկանան այս բանի կարևորությունը և իրենք էլ միշտ պատարագի ժամանակ ներկա լինեն Աստծո Սուրբ ներկայության մեջ։ Երկրորդ, այս երեխաները ինչ էին հասկանում, որ այդպես օրհնում էին Աստծուն, ասում էին Հոսաննա, հասկանում էին ինչ ասա։ Տեսնում ենք, որ Աստծու համար հաճելի է, երբ որ մանուկները, երեխաները օրհնում են Տիրոջը։ Իմ սպորտսմենների խմբի մեջ մի անգամ մի ծնով մոտեցավ և հետաքրքիր բան ասեց, ճիշտ ասած, չեմ ուզում երեխես խեղճ լինի, ես ուզում եմ, որ ինքը կռվել իմանա, այս անի են անի, ասեցի, գիտեք, շատ հեշտ է մի վարկյանում գառնուկը դառնա առուց, շատ հեշտ է, ասի, բայց շատ դժվար է լինելու առուցին հետո գառնուկ սարքեք, ասի, մենք չենք սովորացնում մարծեցը, մենք ուզում ենք, որ այս երեխեքը ճանաչեն։ Այսօր շատ-շատ մեր ժողովրդի մեջ, չգիտեմ ինչ է այսպես, սիրելիներ, մտածում են, երբ որ մարդը քրիստոնյա դառնա, երբ որ իրանց երեխեքը, իրանց բալիկները քրիստոնեական արժեքներով մեծանան, այդ մարդիկ խեղճ, անճար, չգիտեմ ինչ որ, ոնց ասեմ, այս աշխարհի մեջ հետամնաց երեխեք կմեծանան կամ հարիվ երեխեք կմեծանան։ Այո, կարող է իրանց տեսանկյունով հարիվ են, բայց Աստծո տեսանկյունով շատ մեծ տեղ ունեն բոլոր այն երեխեք, ովքեր Տիրոջ օրհնում են, ովքեր փոքր տարիքից սկսած Աստծուն փառաբանում են, և սա է Տիրոջ կամքը։ Ինչու՞, որովհետև ասում է, դուք ձեր երեխաներին ասում է, քնած, ճամփա գնալուց, նստած, որտեղ էլ որ լինեք, ասում է, Տիրոջ խոսքով, Տիրոջ պատվիրանով մեծացրեք, Տիրոջ օրենքների մեջ մեծացրեք։ Եվ սա ես չգիտեմ ինչի այսպես, որ մեծանանք, իմանանք, բայց մենք հասկանում ենք, որ Աստված այս գործը կատարող ինքն է և մեզանից հասնում է մենք մեր պարտականությունների մեջ չթերանանք, մեր երեխաներին ճշմարտությունը հասցնենք, փոխանցենք, որպեսզի իրենք էլ կարողանան Տիրոջ շնորհի մեջ աճեն ու մեծանան։ Այսօր, սիրելիներ, ուրեմն մենք տեսանք հետաքրքիր մի բան, Հիսուսի հաղթական մուտքը Երուսաղեմ, հաղթական մուտքը տաճար։ Այսօր էլ նույնն է Հիսուսը, Տիրոջ խոսքը ասում է, Քրիստոսը նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Եվ մենք այսօր էլ կարանք թույլ տանք, որ Աստված հաղթական մուտք գործի նախ մեր սրտերի մեջ։ Այստեղ նստածներս ամեն մեկս, ոնց որ ես ժողովուրդ ուրախության գոռում էր, ալելույա, Հոսաննա, Դավթի որդի, քիչ հետո մենք տեսնելու ենք, որ ես նույն ժողովուրդը ասում է, խաչը հանեք իրան։ Մենք այսօր սրտանց ուրախանում ենք Քրիստոսի մուտքով, բայց մեր այդ նույն սրտերի մեջ շատ անգամ, որ մեղքն ենք փայփայում, շատ անգամ, որ մեղքն ենք գուրգուրում, էսի Հիսուսին խաչն է հանում նորից։ Մենք դառնում ենք կեղծավոր մարդիկ։ Մի հարևան ունեինք, երբ որ նեղն էր լինում, մի զանգում էր մեզ, գիտեր, միլիոնատեր մարդիկ ենք, որ իրանցից ավելի քիչ գումար ենք ստանում, իրանց տան մեջ թե բոլորն էին աշխատում, մեր տնից մենակ ես էի աշխատում։ Հենց տեղն էր ընգնում, զանգում էր, ինչ կլնի, օգնի բան, ես էլ մարդ եմ, առիթ էլ դինում, տեսնում էի նեղված վիճակեր, երբեմն ընտենց այցելում էի։ Մեկ է հենց պահ կզանգեր, որ իրոք ոչ գումար ունես ոչ բան, բնական է, բարդքով է փողուզում, ասում ենք չկա էլի, հաջորդ օրը անցնում ես ողքով, չի բարևում։
Զարմանալի մտածելակերպ այս աշխարհի մտածելակերպը։ Աստված մեր կյանքի մեջ ինչքան է սենց բաներ արել, մինչև Երուսաղեմ մտնելը, Տերը բոլորին բժշկեց, ինչ հրաշքներ արեց, չէ՞։ Բայց մի քիչ հետո այդ նույն մարդիկ ապերախտի նման ասին, խաչը հանեք սրան։ Այսօր մեր երկիրն էլ սիրելիներ, ճիշտ այս ապերախտության պատճառով մենք տառապում ենք։ Մենք ուրախանում ենք, որ Աստուն ենք ճանաչել, ուրախանում ենք, որ Տերը մեզ բժշկեց, մեզ ազատեց, բայց հենց մի փոքր նեղություն ենք ունենում, վրաս, պատրաստի մենք կարծես թե լքենք Աստուն։ Թեկուս խոսքով է չասենք, բայց մտքով փոշմանում ենք, ասում ենք, ինչի հավատացյալ դարձա, ինչի քրիստոնյա դարձա, ինչի ես այս արիեն արեցի, շատ վատասա, մեղա Աստծո սիրելիներ։ Մենք նույն այդ ժողովրդի նման ենք, մենք նույն այդ ժողովուրդ ենք, որ այսօր երբեմն կգոռան, կաղաղակենք, ասենք օրհնյալ ես Տեր, մեկ է մի քիչ հետո կասենք խաչը հանեք իրան։ Նույն մարդիկ են սիրելիներ, այդ գոռացողների մեջ ես էլ էի, դուք էլ էիք։ Այսօր էլ նույնն է կատարվում, եթե մենք մեր սրտերը չենք մաքրում, երբ որ Տերը գալիս է մեր մեջ, մեր սրտերը չի մաքրվում, մենք դարձյալ ինչ ենք անում, ոնց որ խաչը հանեք Տիրոջը։ Եվ Աստծո այս մուտքը Երուսաղեմ ուզում է, որ նախ Տերը գա մեր սրտերի մեջ։ Եվ եթե մեր մեջ կան մարդիկ, որոնք դեռ թույլ չեն տվել, որ Աստված հաղթական մուտք գործի իր սրտում, ինչու հաղթական, Հիսուսը չի կարողա մեր սրտերի մեջ խեղճացած ապրի, սիրելիներ։ Հիսուսը չի կարողա մեր սրտի մեջ ասենք, դու ես մի անկյունում սպասի, մինչև ես ես մեղքերի հարցերը տենամ, ինչ է։ Ոչ, Հիսուսը երբ որ գալիս է, ինքը հաղթական է գալիս, ինքը մեզ զորություն է տալիս, մեր սրտի մեջ եղող ամեն մեղքի, ամեն մի խավարի գործ, ամեն մի, ոնց ասեմ, մեղքի ես նշուլները, ոնց որ ասում այն, թաքնված մեղքերը, ամեն բան Քրիստոսի լույսի առաջ ի հայտ է գալիս, և Աստված ուզում է, որ մենք հաղթենք այդ մեղքերին, որ իրա գալուստը մեր մեջ պարապ չլինի, որ մաքրվի, որ մեր սրտերն էլ դառնա աղոթքի տուն։ Երկրորդ տեղը, սիրելիներ, այսօրվա տոնի խորհուրդը սա է, որ թույլ տան, ոնց որ Հիսուսը մտավ Երուսաղեմ, այդպես էլ մտնի մեր ընտանիքների մեջ, իրա հաղթական մուտքը լինի մեր ընտանիքներից ներս, սիրելիներ, որ պարտված քրիստոնեական ընտանիքներ չունենան, որ թույլ տանք Աստված մեր ընտանիքի հետ եկեղեցին դարձնի, թույլ տանք, որ Աստված աղոթքի տունը դարձնի մեր ընտանիքը, որ ընտանիքի անդամների մեջ այդ սերը լինի, համերաշխությունը լինի, այդ օրհնությունը լինի։ Եվ ի վերջո թույլ տանք, որ Աստված գա մեր քաղաքի մեջ, մեր եկեղեցու մեջ, մեր եղբարակության մեջ, և Տիրոջ գալուստը թող օրհնաբեր լինի, սիրելիներ։ Այսօր եղբայրներից մեկի հետ էի խոսում, ասում եմ, այսօր ինչքան է դժվարացել մարդկանց մի բան ասես, որ էսի ճիշտ չի, սենց չի, էս արա, այն արա, և ասում եմ, այսօր ավելի հեշտ է, ում որ ինչ ուզում ենք ասենք, դա մենք անենք առաջինը։ Մենք պետք է սենց մտածենք, ուզում եմ, որ էսի չկեղտոտի, ուզում եմ, որ էսի ճիշտը իմանա, ճիշտը մտածի, առաջին ինձանից սկսեմ, ես անեմ դա, ես լինեմ այդ օրինակը, որովհետև խոսքով չի։ Հիսուսին որտեղից էին միացել, սիրելիներ, այս հսկա բազմությունը ո՞նց էր Հիսուսին հետևում, որտեղից։ Այս բոլոր բազմությունը տեսել էր Հիսուսի գործերը, Հիսուսը մեծ գործեր էր արել, սիրելիներ, այդ 3.5 տարվա մեջ, շատ մեծ գործեր, և մարդիկ լսել էին, աշխարհի բոլոր ծերերից լսել էին և հետևում էին իրար։ Եվ մենք էլ պետք է կարողանանք որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ Աստծով թույլ տանք, որ այս հավատքի գործերը առատանա։ Տիրոջ խոսքից մի փոքր հատվածել եմ ուզում ընթերցել, Կողոսացիների ուղերձ, 2:6-7 տները։ Ուստի ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուս Տիրոջը, այնպես էլ ընթացեք, ընթացեք նրանում արմատացած, նրա վրա կառուցած և հավատի մեջ հաստատված, ինչպես որ սովորեցիք, աջելով նրա մեջ շնորհակալությամբ։ ասում է առաքյալը, ինչպես որ Հիսուսին ընդունեցիք, այդպես էլ քայլեք։ Մեկ այլ տեղում ասում է Հիսուսի համար, որ ասում է, հոգով եք սկսում, մարմնով եք ավարտում։ Ուրեմն ոնց որ մենք ուրախությամբ ամեն մեկս Հիսուսին թույլ ենք տվել մեր կյանքից ներս, սիրելիներ, չգիտեմ դուք որ թվականին, ես 1998 թվականին անկեղծ զղջացի, Աստծո առաջ կանչեցի, որ Աստված գա իմ կյանքի մեջ, այսօր էլ սիրելիներ,
Այն խանդաղատանքը, այն ուրախությունը, որ երբ որ Հիսուս եկավ, մենք ինչ ուրախ ենք, չէ՞։ Այսօր էլ այդ նույն ուրախությունը Աստված մեր մեջ կբերի, եթե նույն հոգով քայլենք, եթե նույն ձևի մենք վարվենք։ Որովհետև Հիսուսը նույնն է։ Ինքը որ գալիս է իր մեծ իշխանությամբ ու զորությամբ է գալիս, եւ գալիս ու մեզ օրհնում է, եթե մենք թույլ տանք։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, սիրելիներ։ Մենք հիշենք, որ Հիսուսին ինչպես ընդունեցինք մեր սրտից ներս, ճիշտ այդպես էլ այսօր ոգևորված, ուրախացած Քրիստոսով կարողանանք ապրել, կարողանանք գողություն մատուցել, օրհնել ու փառաբանել Տիրոջը իր անվան ու պարգի համար։ Ուրեմն թող Տերը այս ծաղկազարդի սքանչելի խորհուրդը մեր մեջ ամրացնի, որ մենք իմանանք, որ այսօր էլ նույն Հիսուսին մենք կարանք թույլ տանք ամեր սրտից ներս։ Իսկ այն մարդիկս, ովքեր որ ընդունել ենք Հիսուսին մեր սրտերից ներս, քննենք մեր սիրտը, քննենք մեր կյանքը, սիրելիներ։ Տեսնենք այդ Հիսուսը ինքնա թակավորում ամբողջության, թե դեռ բաներ կա մենք անձով, մեր մարմնով թույլ չենք տալի, որ Հիսուսը մաքրի մեզ, մաքրագործի եւ իր թակավորությունը հաստատի մեր սրտերի մեջ։ Եվ հետաքրքիր մի տեսարան, այդ նույն մարդիկ ուրախացան, ընդունեցին Հիսուսին, մի քիչ հետո չարչարանա շաբաթնա լինում եւ նորից տեսնում ենք Հիսուսը մեծ շքեղությամբ, մեծ ուրախությամբ համբարձված եւ Տիրոջ աջ կողմը նստած։ Ուրեմն մեր կյանքերի մեջ է, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, շատ ուրախություններ ենք մենք ունենում, իմանանք, որ նաեւ շատ նեղություններ ա լինում, բայց հիշենք, որ հարություն կա։ Հիշենք, որ հարության Տերը կարա այսօր էլ մեր կյանքերի մեջ փոփոխություններ անի։ Միայն մնումավոր թույլ տանք։ Թող Տերը օրհնի բոլորիս իր անվան ու փառքի համար, նաև մեր բոլոր մանուկներին, թող Տերը իր շնորի մեջ, իր դաշտի մեջ հաստատի ու զորացնի անվան Հոր եւ Որդու եւ Սուրբ Օգու։ Ամեն։